Շնորհակալություն, շարունակելով գործընկերոջս հարցադրումը, եթե մենք հիմա ակնհայտ է, որ այս բյուջեն չի արտացոլում առնվազն ռազմական կամ պատերազմական գործունեության պայմանավորված ռիսկերը, ինչն է խանգարում, որ մենք այս ժամանակահատվածը փորձենք ել ավելի մոտեցնենք ռազմական ռեսուրսներ դնելու բյուջեին, ինչքանով որ որոշակիությունը այս պահի դրությամբ ունի, որովհետև դա նաև մեսիջի առումով է շատ կարևոր, օրինակ տեսեք, պաշտպանական բնագավառի բյուջեն աճել է 1.5%, բայց ինչպես դուք էլ իրավացիորեն նշեցիք, հիմա վերաբաշխումների շնորհիվ ակնհայտ է, որ մենք փաստացի շատ ավելի մեծ ծախս ենք իրականացնում այս բնագավառի առումով, քան պլանավորված էր 2020 թվականի բյուջեի նախագծով։ Հիմա մենք առնվազն մի քայլ էլ մոտեցնենք այդ փաստացի իրականությանը, եթե հետագայում էլի անհրաժեշտություն կլինի այդ փոփոխությունները անել, մենք որոշակիության այնուհանդերձ պայմաններում կկարողանանք նաև շատ արագ հավաքվել, քննարկել եւ համապատասխան փոփոխությունները իրականացնել։ Ինչպես է ձեր դիրքորոշումը, հնարավորություն կա այս սուղ ժամանակային պայմանները հաշվի առնելով որոշակի այդ մակրոտնտեսական հենասյուների հիման վրա առնվազն այդ ռազմական ռեսուրսների փոփոխությունը իրականացնել։ Այն ինչ որ փաստացի իրականացվում է, այլ Խնդրեմ, պարոն նախարար։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, կարծում եմ, որ ոչ, չկա այդպիսի հնարավորություն, որովհետև անորոշության աստիճանի մասին խոսելիս մենք իրեն չենք նույնականացնում, բայց ձեր հարցը մեզ պարտավորեցնում է դա անել։ Նախ եւ առաջ հենց պաշտպանության հետ կապված անորոշությունը մեծ, այսինքն այն իրողությունը, ինչ որ մենք ունենք այսօր, վաղը կարող է դառնալ ոչ արդիական։ Հետևաբար մենք այսօր չենք կարող անորոշության այդ պայմաններում կատարել այնպիսի փոփոխություն, որին մենք համարենք, որ տեղափոխեցինք պաշտպանական ռելսերի վրա բյուջեի տրամաբանությունը։ Առավել եւս, որ դեռևս այնքան էլ որոշակի չի, թե պաշտպանական ռելսեր ասելով ինչ նկատի ունենք, չափազանց հզոր տնտեսություն, որը շատ մեծ հնարավորություն կունենա նույն պաշտպանական կարիքները բավարարելու, թե մեր եղած տնտեսության պայմաններում պաշտպանությանը հատկացումների չափի վերանայում, որը կարող է հաջորդ ժամանակահատվածում գնահատվել որպես կարճաժամկետ խնդրի լուծում եւ ավելի շատ ռիսկեր գեներացնել նույն պաշտպանական կամ անվտանգային կարիքների հետ կապված։ Այսինքն մենք այդ մոդելի հարցում էլ պիտի կարողանանք որոշումների հասնել, որ միայն դրանից հետո կարողանանք գնահատել այդ փոփոխությունը լավ է թե վատ, որտեվ ակնհայտ է, որ այստեղ միայն պաշտպանության բնագավառի հատկացումների չափի մասին չի խոսքը, եւ բովանդակության մասին է խոսքը։ Իհարկե չափը նույնպես գնահատվում է որպես նշանակալի գործոն եւ կան բազմաթիվ հետազոտություններ, ըստ որոնց պաշտպանական բնագավառի հատկացումները ունեն երկակի նշանակություն եւ դրական ազդեցություն կամ ազդող գործոններ են պարունակում իրենց մեջ եւ բացասական գործոններ, բայց մենք դեռևս չունենք որոշակիության այն աստիճանը, որ կարողանանք ասել մեր պատկերացրած մոդելը պաշտպանական ռելսերի վրա տեղափոխված բյուջեի այսպիսին է եւ դրանով պայմանավորված մենք հաջորդ տարվա մեր ծախսերը վերանայում ենք այս ուղղությամբ։ Մանավանդ, որ այդ վերանայումը ուզում եմ կրկին հիշեցնել, որ չի նշանակում միայն թվերի վերանայում, դա նշանակում է քաղաքականությունների վերանայում։ Մենք չենք կարող պատկերացնել, որ մենք ունենալու ենք իրավիճակ, երբ որ մեր պարտք հնարաբերակցությունը ենթադրենք այս տեսանելի ապագայում լինելու է այնպիսին, որ գնահատվելու է որպես պակաս կառավարելի եւ հետեւաբար նաեւ մեր պոտենցիալը պարտք ներգրավելու նվազեցնելու է։ Իսկ դա նշանակում է, որ մենք պետքա մեր շրջանակը այնպիսին նախագծենք, որը հավասարակշռված լինի բոլոր իմաստներով, թե տնտեսության վերականգնման եւ այդ նույն տնտեսության միջոցով լրացուցիչ միջոցներ գեներացնելու ու դրանց հաշվին մեր նոր ծագած կարիքները բավարարելու եւ թե մեր սոցիալական խնդիրների լուծման տեսակետից։ Հետեւաբար մեր պատկերացմամբ մենք առայժմ չենք կարող որևէ փոփոխության մասին խոսել, հատկապես պաշտպանության բնագավառի ծախսերի հետ կապված։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Շնորհակալություն, բայց նայեք, հիմա 2020 թվականին հաստատ չէր պլանավորված մոդելի մեջ պատերազմական իրավիճակը, բայց այնուհանդերձ, որ դուք ասում եք գերակայությունները, այդ գերակայությունների փոփոխությունը հնարավորություն է տվել ինչ-որ սցենարի պայմաններում, որ մենք առնվազն 39 օր գտնվելով պատերազմական իրավիճակում կարողանանք այդ ոլորտի պաշտպանունակությունը բարձրացնել, այսինքն փաստացի կյանքով այդ
գերակայությունների եւ ձեր ասած քաղաքականությունների փոփոխությունը կա սոցիալական կյանքի ապահովում, այսինքն օրինակ կենսաթոշակների եւ այդ պարտավորվածությունը իրականացում եւ դրան զուգահեռ պաշտպանական բնագավառի փաստացի սպասարկման կենսաթոշակների եւ այդ պարտավորվածությունը իրականացում եւ դրան զուգահեռ պաշտպանական բնագավառի փաստացի սպասարկմանը միտված ծախսերի իրականացում։ Մի բան ենթադրենք այս նույն տրամաբանությունը, որը որ արդեն արկա իրականացնում, մենք պրոյեկտում ենք 2021 թվականի նախագծի վրա, պատրաստելով վատակում։ Հնարավոր է սա իրականացնել, որտեղ այդ գերակայությունների ձեր ասած փոփոխությունները եւ քաղաքականության փոփոխությունները հնդածից իրականացնում է, չնայած պլանավորված չի եղել։ Հիմա մենք ունենք փաստացի կյանք եւ պլանավոր։ Համաձայնական եմ, պարոն Անուկյան, եթե տեխնիկական հնարավորության մասին է խոսքը, ապա գործնականում ամեն ինչ հնարավոր է։ Տվեք ելակետային տվյալներ եւ ցանկացած վարժություն հնարավոր է իրականացնել։ Այդ որ ասում եք պրոյեկտ ենք, եկեք պրոյեկտ ենք։ Դուք ասեք թե մոտարապես ինչ տևողությամբ, ինչ ուժգնությամբ ռազմական գործողություններ եք պատկերացնում 2021 թվականին, հնարավոր է դա գնահատել եւ դրանից կախված նաեւ որոշումներ կայացնել։ Իսկ ինչ վերաբերում է 2020 թվականին, ապա ուզում եմ հիշեցնել, որ մենք որևէ ծախսային քաղաքականություն ըստ էության քաղաքականության իմաստով չենք վերանայել։ Մենք ուղղակի վերանայել ենք առաջնահերթությունները իրականացնելու, բայց ոչ թե քաղաքականության։ Դուք չեք գտնի որևէ կատարված կարգավորման մեջ փոփոխություն, որը նվազեցրել է կամ շահառուների թիվ, կամ նվազեցրել է հատկացումների չափ այս կամ այն բնակավարում, դա լինի սոցիալական, թե ոչ սոցիալական։ Ընդհակառակը մենք ուզում եմ վերահաստատել կրկին այն միտքը, որ ծախսերի մասով մենք կրճատումը դիտարկում ենք որպես հակառակ ազդող գործոն եւ հետեւաբար այդ ճանապարհով չենք գնացել, բայց ուզում եմ հիշեցնել, որ այդ հնարավորությունները միայն այդ փոփոխությունների հետևանք չեն։ Մինչ ռազմական գործողությունները մենք ունենք նաեւ համավարակ եւ դրանից կախված դրանով պայմանավորված սահմանափակումներ։ Եվ եթե հնարավոր չի եղել օրինակ ընդհանրապես որևէ գործողում գնալ, թեպետ դրա կարիքը եղել է։ Հիմա այդ գործողման համար նախատեսված միջոցները նվազեցվել են եւ օգտագործվել են ռազմական կարիքների համար։ Մենք հաջորդ տարի նույնպես կանխատեսում ենք, որ համավարակով պայմանավորված սահմանափակումներ են լինելու եւ հետեւաբար կարիք չի լինելու։ Եթե դուք ունեք այդպիսի տվյալներ, ամեն դեպս մեր ստացած տեղեկատվությունը այն է, որ առայժմ չենք կարողանում գնահատել, ոչ թե մենք, այլ առայժմ հնարավոր չի գնահատել, թե մյուս տարի որքան է տևելու ազդեցությունները, որոնք այս տարի մենք ունեցել ենք։ Ու դրանով պայմանավորված մենք չենք կարող այսօր մյուս տարվա համար վերանայել, ասել մյուս տարի էլ այսպես լինելու եւ օրինակ այս միջոցառումները տեղի չեն ունենալու։ Նախատեսված են եղել միջազգային ենթադրենք կոնֆերանսներ, դրանք տեղի չեն ունեցել։ Մյուս տարի դրանք տեղի են ունենալու, թե ոչ, շատ դժվար է այսօր ասել։ Մենք ուզում ենք հավատալ, որ տեղի են ունենալու, այսինքն հաղթահարվելու է այս ճգնաժամը, բայց դա տեղի կունենա թե ոչ, կներեք, այսօր չենք կարող բյուջեի շրջանակում արտացոլել։ Հետևաբար մեր մոտեցումն այն է, որ մենք փորձենք պահպանել այն քաղաքականություններին համապատասխան բյուջեի ծախսային մասը, որը ունենք մենք արդեն ըստ էության կարգավորների։ Ես մի հանգամանքել եմ ուզում, մի քիչ երկար ստացվեց պատասխանը, բայց կարծում եմ շատ կարևոր է եւ հարցը եւ ենթադրվում է, որ բարձրաբանել ճիշտ կլինի։ Մեր բյուջեն անսահմանափակ հայացողական հնարավորություններ երբեք չի ունեցել։ Անցած անգամ ներկայացնելիս ես ներկայացրեցի այդ թվերը, մոտարապես 70-ը դրանք օրենքներով ստանձնված պարտավորություններ են, այսինքն ոչ թե դրանք հայացողությունից են կախված որևէ կառավարության։ Քանի դեռ այդ օրենքներում փոփոխություններ չեն արվել, օրինակ, չի սահմանվել, որ այս կատեգորիային դասակարգվող անձը չի կարող այս միջոցառման շահառու համարվել, այդ պարտավորությունները պետք է շարունակեն իրականացվել։ Մոտարապես 15%-ը մեր բյուջեի դրանք կառավարության կողմից օրենքով կառավարությանը վերապահված լիազորությունների շրջանակում սահմանված պարտավորություններ են, որոնք իհարկե հնարավոր է ասել վերանայեք։ Կվերանայենք, դա նշանակում է այլի շրջանակի փոփոխություն շահառուների կամ այդ շահառուներին մատուցվող ծառայությունների տեսակների վերանայում, նվազեցման ուղղությամբ բնականաբար։ Եվ հաջորդ մոտ 10%-ը դրանք միջազգային պայմանագրերով ստանձնված պարտավորություններ են, որոնք անուղղակիորեն միջազգային համաձայնագրի բաղկացուցիչ մաս են, եւ հետեւաբար մեր այնտեղ մնացած տարբերությունը մոտարապես մինչեւ 5%-ին է մոտենում, որոնք ըստ էության հայացողական ծախսեր են գնահատվում։ Դա էլ շատ պայմանական, օրինակ որևէ պարտադիր կարգավորում չկա, որ ենթադրենք քննչական կոմիտեն պետքա թուղթ ունենա, ոչ միտեղ գրված չի դա,
բայց եթե թուղթ չունենա կամ ենթադրենք տպիչ սարք չունենա կամ չունենա կապի միջոցներ, ուղղակի այն մնացած մասը, որը պարտադրված է, որ պետք է աշխատակից ունենա, աշխատակիցը պիտի վարձատրվի, կդառնա ինքնանպատակ, որտեղ այդ աշխատակիցը չի կարող իր գործունեությունը իրականացնել։ Այսինքն այս տեսակետից այդ հայացողության մասի նկատմամբ մենք պետք է շատ ուշադիր լինենք, մեզ այդպես մեծ տեղ տարաբնույթ վերաբաշխումների առանձնապես մեր կարգավորումները չեն տալիս։ Մենք իհարկե նաև շատ կարևորում ենք կապիտալ ծախսերը, որովհետև այլ ընտրանք, քան կապիտալ ծրագրերով ենթակառուցվածքների ու ներդրումների իրականացումն է, որը կբերի տնտեսական աճի պոտենցիալի մեծացման եւ հետեւաբար նաև հնարավորությունների մեծացման ուղղակի չկա։ Հետեւաբար պետք է այս սահմանափակումների ներքո մենք մեր բյուջեն մեր պատկերացմամբ Շնորհակալություն նախարար։ Ուրեմն շարունակելով գործընկերներից հարցադրումը, ես առաջին օրը եւս հայտնել եմ իմ կարծիքը այդ մասով, եւս կարծում եմ, որ կառավարությունը այս ընթացքում պետք է աշխատի նոր նախագծի վրա։ Առհասարակ բյուջեի նախագիծը մշակելիս պարզ է, որ հաշվի են առնվում անելակետային տվյալները եւ այն տեսանելիությունը, որ կա այդ պահին։ Հիմա այս բյուջեն նախապատրաստվել է մինչեւ ռազմական դրության հայտարարումը եւ ակնհայտ է, որ չէին կարող կանխորոշվեին այս անորոշությունները եւ ռիսկերը, բայց հիմա արդեն որոշակի տեսանելիություն կա։ Արդեն օրինակ կառավարությունը հայտարարեց, դուք ձեր զեկույցի ժամանակ ներկայացրեցիք, որ հոկտեմբերի սկզբին կատարված փոփոխությունները արդեն առնվազն այն նվազագույնն է, որ պետք է իր արտացոլումը գտնի, բայց վստահաբար բյուջեի նախագիծ օրինակ եթե դեկտեմբերին հաստատվի, այս ընթացքում կարող է տեսանելի լինել արդեն 20 թվականի կատարողականի մոտավոր ցուցանիշները, որոնք ել ավելի իրատեսական կդարձնեն 21 թվականի բյուջեի ելակետային տվյալները ինքնըստինքյան։ Առաջնահերթությունների մասով, տեսեք, դուք ասում եք քաղաքականությունը չի փոխվելու, բայց առաջնահերթությունները կփոխվեն։ Այդ առաջնահերթությունները բխում են քաղաքականությունից։ Մենք չենք կարող փոխել առաջնահերթությունը, բայց չփոխել քաղաքականությունը առհասարակ։ Վերանայման կարիք ունի եւ իհարկե այն հայեցողական սահմաններում, որոնք կան բյուջեում, իհարկե օրենքով ամրագրված պարտավորություններից չեն կարող խուսափել, բայց այն հայեցողական մասը, որ կառավարությունը կարող է տնօրինել ազատորեն, առաջնահերթությունների ակնհայտ փոփոխության անհրաժեշտություն ենք ունենալու եւ ես կարծում եմ, որ մենք ոչ թե պիտի սպասենք, որ պահին անորոշությունները կդադարեն նոր անենք, այլ մենք պիտի ունենանք հնարավորինս իրատեսական բյուջե այն պահի դրությամբ, որ երբ որ դա պիտի հաստատվի եւ ես կարծում եմ, որ կառավարությունը այս ընթացքը պետք է ժամանակատվածը պետք է օգտագործի նոր նախագծի վրա աշխատելու մասով։ Սա ուղղակի որպես նաև մոտեցում, որի մասին խոսում ենք արդեն այս 2-3 օրը։ Հարգելի գործընկերներ, այլ հարցեր պարոն Ջանջողազյանին, հիմա ձեզ խոսք կտամ։ Չկան, համեցեք, արձագանքեք եւ անցնենք առաջ։ Շնորհակալ եմ, Շնորհակալ եմ, պարոն Ջանջողազյան։ Ըստեյության հարցադրում ներկայացրեցիք, պարոն Ջանջողազյանը պատասխանել եւ նախագահները երթը վերջում հարցերը տան, որպեսզի նաեւ շատ լավ ընթացքը չշեղեն քննարկում։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, 2021 թվականի բյուջեի նախագիծը, որպեսզի հնարավոր լինի սահմանված ժամկետում ներկայացնել ազգային ժողով, բյուջետային գործընթացը մեկնարկել է 2019 թվականի դեկտեմբերին։ Սա գործընթաց է, որը տևել է մինչև սեպտեմբերի 30-ը։ Մենք այդ ամբողջ ընթացքում աշխատանք ենք իրականացրել ձեր հետ միասին ընդ որում ազգային ժողովում գլխադասային հանձնաժողովները քննարկել են ծրագրային բյուջետավորման տրամաբանության ներքո ոչ ֆինանսական արդյունքային ցուցանիշները, որոշ դեպքերում բավարարվել են, որոշ դեպքերում շարունակել են արտահայտել դժգոհություն։ Եվ այս մասնակցային գործընթացի արդյունքում, որը ի վերջո հանգեցրել է միջնաժամկետ ծախսերի ծրագրի հաստատման կառավարության կողմից ազգային ժողով ներկայացնելուն եւ հրապարակելուն, որտեղ 2021 թվականի բյուջեի նախագծի նախնական տարբերակն է ներառված եղել եւ օգոստոս-սեպտեմբեր ամիսներին արդեն այդ նախնական տարբերակի ճշգրտումներով եւ մինչ այդ տեղի ունեցած զարգացումների հաշվառմամբ մշակվել եւ ներկայացվել է ազգային ժողովին 2021 թվականի բյուջեի նախագիծը։ Մենք ամեն օր այդ նախագծի ուղղությամբ այսօր էլ շարունակում ենք ինչ-որ աշխատանքներ իրականացնել, բայց այդ ամեն օրվա աշխատանքը հնարավոր չի այնպես կազմակերպել, որպեսզի մի քանի ամսվա այդ մասնակցային գործընթաց ներկայացնող աշխատանքը հնարավոր լինի խտացնել, բերել, տեղավորել մի կամ մի քանի օրվա մեջ։ Եվ հետեւաբար որևէ պահի դրությամբ մենք պիտի կանգ առնենք, իհարկե ընդունելով, որ կան ռիսկեր, որոնք վաղը կարող էին ավելի պակաս լինել
որովհետև մենք վաղը ավելի տեղեկացված կլինեինք, քան երեկ էինք, եւ հետեւաբար մենք կարող ենք ավելի իրատեսական կամ իրատեսականին մոտ գնահատականներ ունենալ, բայց որևէ պահի եթե կանգ չառնենք, սա կվերածվի անընդհատ գործընթացի եւ մենք երբեք չենք ավարտի սա։ Դրանով է պայմանավորված մեր առաջարկը, որ մենք ոչ թե մտածենք, որ եթե դա դեկտեմբերին է հաստատվելու, ուրեմն դեկտեմբերի, եթե ենթադրենք 8-ին է հաստատվելու, ուրեմն դեկտեմբերի 7-ի դրությամբ ինչ մեզ հայտնի է, պիտի դրա մեջ ինքը հնարավոր լինի ինկորպորացնել, չի լինելու այդպիսի հնարավորություն, որտեղ ինքը ենթադրում է որոշակի գործընթաց, որ կարողանանք իրան վերածել բյուջեի նախագծի։ Դուք այդ փաստաթղթին շատ լավ ծանոթ եք, բավականին մանրամասն եւ հնարավորինս համապարփակ տեղեկատվություն է իր մեջ պարունակում։ Այս մոտեցմամբ ենք առաջարկում առաջնորդվել։ Իհարկե համաձայն եմ, ինչքան որ կարողանանք իրատեսականին մոտ ունենալ, այնքան ավելի ճիշտ կլինի, բայց միևնույնն է, մենք տարվա ընթացքում չենք բացառում, ինչպես քիչ առաջ էս Պահանջյանին պատասխանելիս արձագանքեցի, որ եթե անհրաժեշտություն առաջանա, համոզված եմ դուք չեք զլանա եւս մեկ անգամ բյուջետային գործընթացի մաս կազմել եւ քննարկման առարկա դարձնել, եթե այդպիսի կարիք լինի եւ նախաձեռնություն լինի։ Ուղղակի ուզում ենք հավատալ, որ մեզ հաջողվելու է թևակողել բնականon փուլ եւ վերականգնվել ու այսուհետեւ այս քննարկումը մի քիչ այլ ձևաչափի տեղափոխել։ Շնորհակալ եմ։